Ինչու են Հայաստանի հայկական շոու-բիզնեսի մեմունները տեղափոխվում Լոս Անջելես պետությունից գողանալու նպատակով եւ ոչ միայն։ Աշխարհում ոչ միտեղ այտենց բառան չկա, որ 5 հատ երգի համար 50,000 դոլար փող տա։ Ուորեն Բաֆեթը եւ Բիլ Գեյթսը կյանքում 50,000 դոլար երգի համար չի տա։ Ուզում ա Շակիրան երգի, ով երգի։ Էս մեմունները, էս կապիկները, շոու բիզնեսի իրանց award-ները, այդ գեյերը, հարա մեծամասնությունը գեյ են սրանք, բայց խիզախություն չունի, որ ասի, գեյ կլուբերից տուն չեն գալի։ Դրա համար է լավ Լոս Անջելեսը իրանց համար։ Շունը տիրոջը չի ճանաչում։ Դոմփվում են, առավոտ էլ հաղորդում են վարում։ Հայաստանի բնակիչները ժեխ են։ Շուշա Պետրոսյանը հաղորդավար տենց գյոթեր կան, չէ՞ լիքը։ Հիմա էս սրանք կրեդիտը լավացնում են, բիզնես են առնում, բիզնեսից loan են քաշում ու bankruptcy են գնում։ Մեմուն։ Եթե մի ազգի երգիչը, չեմ ուզում ասեմ մշակույթի ներկայուն, այն ինչ մշակույթ, այդ մեմունները որ տենց են անում, այն պարզ բա այն անտերները ինչ կանեն։ Մի հատ